Marcelli açısını Daniel Tedros'ta kalın yazın. Որտե՞ ես կարդացել եմ կոմունիստների ին է ուրեմն հրի բացին են մեջը բաժակի սարի ասի արեքստ է ասի իմա լիարժեք բերքադու ցար եւ պահանջեք նրան բերքի դեն ծավին չի դիմել պետք է մետրուկեսից այստեղ է կտրել ես մի անդամեն ես մեկը ստեղից կտրել եք ու վերջ մենք արդեն հարկեր ձևավորելով բարձրանալու ինչքան հնարավոր է պետք է 45 աշճանի անկյան տակ լինի այս էլ դոկտորս Իսկ այդ միջին մասը ձեր մոտ բացարձակ չկա։ Այ բոլորն են ստեն, այստեղ նույնիսկ մի ծիրան ծնուցում ա ու սրան քարակերպով մի մետր ու կես, 2 մետր բարձրանում է։ Ճիշտ է։ Եվ արդեն նորից սրան դու կտրում ես թափում։ Հա, բաց։ Դարի։ Նրա համար որպեսզի մենք ուսու ծանվենք բոլորը։ Հիմա ասեմ։ Հիմա մենք այն մեծ ծառների վրան էլ կմոտիկ։ Մեծ տալի առաջ։ Չի արվել այսօր։ Այսօր ոչ թե 0-ը, 0-ից շատ ծածկ։ Ամենը 15 տարի։ 15 տարվա մեջ պետք է ավելի ինչքան էս բոլորից պատրաստի վերա դուրս գալիս։ Եվ ես թողնելու եմ հենց առաջ տարին բերքտա հետո միջև միջի բավականին հելը այդ դրամատ ավելի դաշտ ցերտատի փոսքն է։ Մագրատը նայ չի չարթե սախտել։ Հա ոչ։ Այս մեկն էլ հանվելու, հա։ Հա։ Իսկ իսկ կտրելու ժամանակ ուրեմն միշտ ինչքան լավագույն դեպք։ Ես էլ ստեղից, էլի աչքը դրսի վրա թեքը։ Ես էլ ստեղից։ Բնականաբար սա էլ է հեռանում։ Ստեղ լատես։ 4-ը մնում։ Սա կարելի է չէ՞ թողել որպես։ Անպայման, ես փոքրին հեռացնենք նա ոչ մի բան։ Ես այ հիմա։ Դես այ ինչ բերք։ Ես նոր երրորդ տարին ա սրա բերքին չպտի նայես։ Մի տար ձևավոր էս որ դառնա քեզ է պետք տվող։ Այո, պես։ Չեմանա այդ էս։ Սրան թողում ենք բնականաբար, սրան թողում ենք, ասենք, սրան թողում ենք։ Իսկ էս մանրերը դրանք շատ են մանր, սրանք չեն կարա։ Սրանք մաքրում ենք։ Սրանք ասած եք ինչ համար ենք թողում։ Որպեսի Վերջը դուրս են գալու, չէ՞։ Առաջին հերթին բերքի համար։ Երկրորդ հերթին էլի աճը դանդաղացնելու համար։ Հա, դանդաղացնելու։ Դες, եթե մենք ասենք, թողենք սրանց էլ լրիվ մաքրենք, այս բոլորը սրանց մաքրենք, բնականաբար մի 4-5 հատ հորաշի վեր պետք է տարու 2-3 մետր բարձրանա։ Իսկ այս բոլորը սրանք հիմքեն հանդիսանում, որ ասենք, իսկ ցեկող տարի դուրս է գալու, չէ՞։ Անպայման։ Այս ներսի ճյուղեր կստեղ կլինի, ստեղ կլինի այդ երացնեն։ Արխեն թողեք։ Սա չեք կտրում։ Հա, հա։ Ստեղից այն։ Ինչքան կարում եք, ստեղ Ինչքան կարում եք ծանրաբեռնեք։ Մենք 4 հիմնական ճյուղեր ունեցանք, որոնք բավարար է ու ասենք ընտիրա։ Այս մնացածները լրիվ թողում ենք, որոնք ասենք բերքը տա ու սրանք նաև այս ամբողջ բջայութը արդեն սրանք են սնվում, ու սրանք արդեն մեր զարգացած ճյուղերն են դառնում ու այս քիզակա բայց փոքրեր, հա, մոռացած։ Դինը կա դունեմ ինչքան, ինչքան թողի նոր կա։ Ման դեպքում արդեն լիքը չի էլ բարձրանա։ Ինքը չի էլ բարձրանա։ Մենակ սնուցման վրա 1000 դոլար ծախսի։ Բայց 10000 դոլար ստացի։ Ծախ կնեք, ես խառնեմ առանձին պավիլյոն։ Ոչինչ արդեն վերանի շարժանում չի։ Հասանոս, բացադրանոս։ Իսկ անը դու կտեսես, չէ՞։ Դու ամենամեծ սկալա։ Կարան պրինցիպին էս էլ։ Դու ամենամեծ սկալա։ Ես արտաշացիներին նայացեք սովորեք։ Իա։ Արտաշացի։ Չէ, չէ։ Արտաշացու խացտողն ասա բալաչի վերա, ինքը կկպերես արտաշացը։ Արտաշացը ուժի կա։ Արտաչան։ Գրացին կարելի։ Գրացիկ դիմացիայի։ Արտաչի կանի։ Մի հատ Թոմիկը ինձ կանի ասա կոմունիստերի ժամանակ, սենս քրքի մի լեռնելու էի հաստատ դե ու։ Հա, ես դիմացի։ Ինչ անես։ Լուսանից էլ ցածր, ինչքան հնարավոր է դուք։ Կարո ինքը վերականգնի հետո։ Հա, թույլ ճու, դեստեղից էլ մեզ դուրս եկա ծեղելա, դեստեղից, ամենտեղից եկելա։
Ուղղակի ստեղ պաշտպանելու համար։ Մեջը, մարդը հազվել է, նորմալ ծախոտ է։ Օտափողը էսպես համբեր, էսպես է։ Խրատ, խրատանողները շատ կլեն։ Հիմա բոլորս խրատանող ենք, էս մարդ։ Ու կարճացումներ էս այսպես որ գնում ենք, չէ՞, ցանկացած այսպես կտրում ես արդեն կարճացրին։ Սյան կտրում ես արդեն։ Մենա գագոն, ես արի ճիշտան բեր պիտի ստանանք։ Էս տարի 25 կբեր։ Ու ասանք, բայց սա, որակը մի քանի անգամ ավելա։ Երեմա, էսի սրանից թույլ ճյուղ կա, ուրեմն սա պետք է հեռացվի, ասենք էս թույլը թողվի։ Անընդհատ խոշորը անում են, թույլը